Phenomena. Phenomena. Ողջույն բոլոր մեր ընկերներին։ Ուրախ ենք, որ կրկին հանդիպել ենք։ Այսօր էլ ինչպես միշտ առաջարկում ենք նոր puzzle, ունավոր եւ երաժշտական։ Ուրախ եւ հետաքրքիր։ Մենք էլ ենք միացել հրաշալի կարկախոսին, մեկ հայր, մեկ հոդված։ Մենք էլ ենք որոշել միասին զարգացնել Wikipedia հանրագիտ դարանը։ Մեր բոլոր հետաքրքիր նյութերով կկիսվենք Wikipedia-ի հետ։ Առաջարկում եմ միանալ մեր կարկախոսին ու գործի անցնել։ Իսկ հիմա անցնենք մեր puzzle-ին։ Ողջույն բոլոր մեր ընկերներին։ Վերջին ժամանակներում հրաշալի ֆիլմեր եւ մուլտֆիլմեր են թողարկվում։ Եվ ես անհամբերությամբ սպասում եմ մեր հանդիպումներին, որպեսզի պատմեմ դրանց մասին։ Վերջերս հիշեցի, որ մենք չենք խոսել Thor 2 մթության թակավարություն ֆիլմի մասին։ Ինչպես ենք այն բաց թողել։ Հիմա կլրացնենք բաց թողածը։ Այս հետաքրքիր ֆիլմի հիմքում կրկին անգամ ընկած են հայտնի Marvel-ի կոմիքսները։ Ֆիլմը ստեղծվել է Marvel Studio եւ Walt Disney Studio Motion Pictures ընկերությունների կողմից։ Thor-ը Marvel մոլորակի թվով 8-րդ գեղարվեստական ֆիլմն է։ Համաձայն սկզբունքի, ֆիլմը ֆանտաստիկ է, դինամիկ, հետաքրքիր, ճոխ ու լի անսպասելի լուծումներով։ Ֆիլմի ռեժիսորն է Alan Taylor-ը, իսկ գլխավոր դերերում հանդես են եկել սիրված դերասաններ՝ Chris Hemsworth-ը, Natalie Portman-ը, Tom Hiddleston-ը եւ Anthony Hopkins-ը։ Ֆիլմը թողարկվել է 2013 թվականին։ Чем ты готов пожертвовать ради идеалов? Я придумаю, как всех спасти. Ինչպես հայտնի է, Օդինի հայրը Բյորը հաղթեց մութ էլֆերին։ Անցել են հազարամյակներ։ Հայտնի է, որ էլֆերի առաջնորդ Մալեկիտի նպատակն էր տիրանալ մոլորակին, ջնջելով բոլոր 9 աշխարհները։ Մեր օրերում Thor-ը զբաղված է այդ 9 աշխարհներում կարգ ու կանոնի հաստատման գործով։ Loki-ն գտնվում է Ասգարդի բանտում, իսկ նրա մայրը Ֆրիգան մտահոգ է եւ հաճախ գալիս է Որդուն այցելության։ Մինչդեռ երկիր մոլորակում Լոնդոնում Ջեյն Ֆոստերը հայտնաբերում է անհասկանալի մի անոմալիա, որի շնորհիվ առարկաները մեկ կորում են տարածության մեջ, մեկ հայտնվում բոլորովին այլ վայրում։ Այս տարօրինակ երևույթների հետ միասին խախտվում է նաև գravitացիոն համակարգը, որի արդյունքում ավտոմեքենաները սկսում են թրջել օդում։ Անցնելով այս անոմալիայի միջով Ջեյնը հայտնվում է այլ աշխարհում։ Անշուշտ այս բոլոր անախորժությունների հիմքում ընկած է չար ուժը, որի դեմ էլ հերթական անգամ պետք է պայքարի ֆիլմի հերոսը՝ Thor-ը։ Նրան սպասում է վտանգավոր ճանապարհորդություն եւ երկար սպասված հանդիպումը սիրած աղջկա Ջեյն Ֆոստերի հետ։ Ֆիլմում հետաքրքիր կերպով զուգորդվում են ներկա ժամանակներն ու ապագան։ Հերոսները հայտնվում են մեկ այս իրականության մեջ, մեկ էլ նրանց տեսնում ենք բոլորովին այլ ֆանտաստիկ աշխարհում։ Thor 2 ֆիլմի համար 3.5 ամսվա ընթացքում ստեղծվել է ավելի քան 40 զգեստ։ Ադգարդի փողոցները ֆիլմի համար ստեղծված ամենամեծ նկարահանման հրապարակն են, որ երբևէ ստեղծվել է Marvel ընկերության կողմից։ Այս քաղաքը վերարտադրված է անիրական ճշգրտությամբ։ Ֆիլմի նկարահանումները հիմնականում անց են կացվել Իսլանդիայում։ Նկարահանող խումբը մեծ դժվարությամբ բազում ժամեր շարունակ նկարահանել է Եվրոպայի ամենահզոր ջրվեժը՝ Դետիֆոսը, որպիսի համակարգչային գրաֆիկայում այն հնարավորինս իրական երևա։ Մեծ աշխատանք է տարվել նաև ֆիլմում օգտագործվող բազում պարագաների վրա։ Օրինակ, նկարահանումների համար ստեղծվել է ավելի քան 30 մուրճ։ Ռեկվիզիտի վարպետ Բարի Հիպսը իր 18 հոգանոց թիմով 10 շաբաթվա ընթացքում ստեղծել են 140 զենքի նմուշներ։ Ընդհանուր առմամբ ֆիլմում օգտագործված է զենքի ավելի քան 600 նմուշ։ Thor 2 ֆիլմի տեսարանների որոշ մասերն էլ նկարահանվել են 2002 թվականին Shepperton անգլիական ստուդիայում։ Նկարահանումները տեղի են ունեցել նաև Լոնդոնի Գրինվիչի, Ուեմբլի, Բորո Մարքեթի, Սուրեյ կոմսության անտառների տարածքներում։ Այս ֆիլմը դիտվում է մեկ շնչով։ Բացի նրանից, որ հետաքրքիր է ֆիլմի իրադարձությունների գիծը, այն նաև շատ գեղեցիկ է։ Հրաշալի է ֆիլմի համակարգչային գրաֆիկան, որը հնարավորություն է տալիս հայտնվել անիրական աշխարհներում ու կարծել, թե այդ աշխարհներն իսկապես գոյություն ունեն իրական կյանքում։ Այնպես որ, առաջ Thor-ի աներևակայելի հետաքրքիր արկածների ետևից։
Когда начинаем? Тор, твоя семья, твой мир обратятся в пепел. Пора покончить с этим. Сколько времени прошло, но ты явился только сейчас. Зачем? Поглумиться? За помощью. Я могу тебе доверять. Доверчивость – главное свойство глупцов. Многие верят, что до рождения Вселенной ничего не было. Это не так. Была тьма, и она жива. Что с нами будет? Я дал тебе слово, что вернусь за тобой. С ума сойти. Враг, которого мало кто знает в лицо. Один точно знает. Да ты в отчаянии расспросишь меня о помощи. Если бездействовать, нас уничтожат. Одна лишь мысль о предательстве. Лишишься головы. Это за Нью-Йорк. Хорошенькая. Тор, отвагой боли сердца не унять. Твоя семья, твой мир обратятся в пепел. Время поджимает. Разорвется сама ткань мироздания. Я придумаю, как всех спасти. Желающие. Չարի եւ բարու այս պայքարում հետաքրքիր են նաեւ մորները։ Ինչ էլ ուզում եք ասեք, Marvel կոմիքսի հերոսները ուրիշ են։ Նրանք շատ հետաքրքիր են, կերպարային են։ Մի խոսքով, ոչ մեկին էլ նման չեն։ Նրանք բոլորից տարբերվում են, եւ մենք շատ մեծ հետաքրքրությամբ սիրում ենք դիտել նրանց։ Իսկ դուք դիտեք միայն հետաքրքիր ֆիլմեր եւ մուլտֆիլմեր։ Ձեզ հետ մի կաներ։ Ողջույն բոլոր նրանց, ում հետաքրքիր է այս աշխարհում ամեն ինչ։ Առաջարկում եմ գրել մեզ ձեզ սուզող բոլոր հարցերը։ Վստահ եղեք, puzzle-ը կպատասխանի նույնիսկ ամենադժվար ու հետաքրքիր հարցերին։ Իսկ հիմա ուզում եմ ասել, որ մեր շատ սիրելի հեռուստատիտղ Մարիամ Հակոբյանը խնդրել է մեզ պատմել ջրահարցերի մասին։ Սիրով կատարում ենք Մարիամի առաջարկը։ Ջրահարցը կամ ծովահարցը ոտքերի փոխարեն ձկան պոչով իգական սեռի ջրային արարած է։ Ըստ որոշ ազգերի դիցաբանության, ջրահարց են դառնում խեղդվածները, չմկրտվածները։ Ժամանակին ջրահարցները ներկայանում էին որպես հրապուրիչ, երկար, գեղեցիկ, բաց թողնված մազերով մեր աղջիկներ, իսկ բնակվում էին ծովերում, հսկայական գետերում եւ ջրամբարներում։ Շատ ու շատ գիտնականներ պնդում են, որ ժամանակին գոյություն ուներ նման էակների 3 տեսակ։ Սովորական ջրահարցը ապրում էր միջերկրական ծովում եւ Իսպանիայի ու Պորտուգալիայի մերձակա ափերին։ Հնդկական ջրահարցը, որին առաջին անգամ նկատել է բնագետ Ներեուսը, Կոլումբոսի 3-րդ նավարկության մասնակիցը, ապրում էր Ամերիկայի Ատլանտյան ափամերձ շրջանում։ Էրիտրեյան ջրահարցը ընտրել էր կարմիր եւ արաբական ծովերի ջրերը, ինչպես եւ ինդոնեզական հրվանդանը։ Ջրահարցները սնվում էին ծովային ջրիմուռներով, կակխամորթերով ու ձկներով։ Շատ աղբյուրներ պատմում են, որ գիշերվա ժամերին դուրս գալով ջրից ջրահարցերը հրաշալի երգերով հրապուրում ու իրենց մոտ էին քաշում մարդկանց։ 1890 թվականին շոտլանդացի ուսուցիչ Ուիլյամ Մոնրոն տեսել է մի էակի, որի գլխին մազեր էին, ճակատը ուռուցիկ էր, դեմքը ուռած, այտերը վարդագույն, աչքերը կապույտ, բերանն ու շուրթերը մարդկանց նման, կրծքերն ու փորը, ձեռքերն ու մատները նույն չափի, ինչ մարդկային ցեղի ներկայացուցիչներինն են։ Իսկ ահա անգլացի ճանապարհորդ Հենրի Հուդզոնի գրառումներում, որոնք նա կատարել է 17-րդ դարում, գրված է. «Նավաստիներից մեկը նայելով ջրերին ջրահարց տեսավ. Նա ուներ կանացի մարմին, չափազանց ճերմակ մաշկ և ուսերին թափվող սև մազեր. Երբ սուզվեց երևաց պոչը, որը նման էր գորշ դելֆինի պոչին, պուտերով ծածկված,
չգիտես ինչու, ջրահարցների ավելի շատ հանդիպում էին Շոտլանդիայում։ 17-րդ դարի Աբերդինյան ալմանախում հաստատվում էր, որ այդ կողմերում ճանապարհորդներն անպայման կտեսնեն անսահման գեղեցիկ արարածների, ջրահարցների հիասքանչ վտառ։ 1890 թվականին ալիքաձև ոսկեգույն մազերով, կանաչ աչքերով մարդու հասակի ջրահարցի հանդիպեց ճանապարհորդ Ալեքսանդր Գաննը։ Այդ նույն տեղում 50 տարի անց ջրահարցի հանդիպեցին երկու աղջիկներ։ Ըստ նրանց նկարագրության, նա Գաննի տեսած ջրահարցն էր։ 1957 թվականին ջրահարցի նման ողջ մի արարած նույնիսկ ցատկել էր ճանապարհորդ Էրիկ դ Բիշոփի լաստանավի վրա։ Այդ տարօրինակ էակի ձեռքերը ծածկված էին թեփուկներով։ Աշխարհագրական մեծ հայտնագործությունների դարաշրջանից հետո ջրահարցների հետ հանդիպումների հաճախականությունը սկսեց նվազել։ Եվ մեր ժամանակներում արդեն կարելի է ասել, հասել է զրոյի։ Ծովային կանայք ոչնչացան, և հավանաբար դա կատարվեց համեմատաբար վերջին ժամանակներում, 19-րդ դարի կեսերին կամ վերջին։ Պատճառը ցկնորսության աճն էր և ծովերի աղտոտումը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների օվկիանոսների և մթնոլորտային ուսումնասիրությունների ազգային գործակալությունը հաստատել է, որ ջրահարցներն իրականում գոյություն ունեն։ Ինչպես նշում են գործակալության մասնագետները, հեքիաթային կանայք իրոք գոյություն ունեն և ապրում են երկրագնդի բոլոր օվկիանոսներում։ Ես հիշում եմ, վերջերս բոլորը, հատկապես աղջիկները, դիտում են ջրահարցեր սերիալը, որը պատմում էր աղջիկների մասին, ովքեր պարբերաբար ջրահարց էին դառնում, որքան աղջիկներ էին ուզում նմանվել նրանց և օրերից մի օր ջրահարց դառնալ։ Animal Planet հեռուստաալիքը վերջերս հատուկ ֆիլմ է թողարկել, որը կոչվում է «Ջրահարցեր, մարմինը գտնված է», որտեղ նույնպես ապացուցվում է, որ ջրահարցերը գոյություն ունեն։ Իսկ ահա փորձագետները Weekly World News հրատարակչությանը պատմել են, որ ջրահարցերի մեծամասնությունն ապրում է Կարիբյան ավազանում և միջերկրական ծովում, սակայն դրանց նկատել են նաև խաղաղ օվկիանոսում և Ատլանտյան օվկիանոսի հարավում։ Weekly World News-ի տվյալներով ԱՄՆ-ի կառավարությունը վերջերս 7 ջրահարցներ է բռնել, և դրանք բոլորն այժմ ուսումնասիրվում են, իսկ նրանց գտնվելու վայրը գաղտնի է պահվում։ Նախագահ Օբաման անձամբ է հանդիպել ջրահարցների հետ և բավականին զարմացել է տեսածով, տեղեկացնում է հրատարակչությունը։ Play the flute, the cop, play the hop, the plays, play the bass, and they sound the job, the bass, play the brass, the chop, play the tom, the flute is the duke of soul, the way he can play the lings on the strings, the tom, rocking on the blackfish, he sings the smelt and the sprat, they know where it's at, they know that blowfish blow! Եղել են արդյոք իրականում ջրահարցեր, թե ոչ, բայց այն, որ Կոպենհագենում է գտնվում ջրահարցի իրական արձանը, դա հաստ է, ուրեմն ինչ-որ բան այստեղ այն չէ։ Կհանդիպենք նոր հարցերով և պատասխաններով, իսկ մենք հետաքրքրվենք, որ իմանանք ձեզ հետ մագաներ։ Միայն պազլի հետ կարելի է մի լավ ճամփորդել, լսել լավ երաժշտություն և իմանալ պազում հետաքրքիր բաներ, բա ֆիլմերը, բա մուլտֆիլմերը, մի խոսքով այդ ամենը պազլի եթերում։ Նորից ու նորից առաջարկում ենք միանալ մեր կարգախոսին, մեկ հայ մեկ հոդված։ Զարգացնենք Վիկիպեդիան միասին։ Կիսվեք հետաքրքիր նյութերով Վիկիպեդիա հանրագիտարանի հետ։ Իսկ մենք դեռ կհանդիպենք, առայժմ։ Մնա։
Na na na.